Երևանի գլխավոր օրենսդիր մարմինը ավականին է։ Նորանկախ Հայաստանում ընդունված Երևանի ավականու ինստիտուտը ավականու անդամի վստահեցմամբ հենց իրենց խմբակցությունն է ի հայտ բերել։ Երևանի ավականին գլխավորում է Երևանի քաղաքապետարանը, այսինքն քաղաքապետարանն ինչ գործառույթ իրականացնում է, դա որոշում է հենց ավականին։ Ավականին է հաստատում քաղաքի բյուջեն, հաստատում քաղաքի զարգացման ծրագիրը, լուծում քաղաքի հետ կապված ցանկացած խնդիր։ Հուշատախտակներից սկսած վերջացրած ավելի գլոբալ տրանսպորտի աղբահանության հետ կապված խնդիրներ։ Քաղաքին օգուտ է տալիս այն, ինչը արվում է Երևանի ու Երևանցու համար, սկսած, նույնիսկ եմ ասում, կոմունալ ամեն ինչից, վերջացրած սոցիալական, մշակութային, այսինքն ամեն ինչ առանց ավականու հաստատման, առանց ավականու տրամադրվող բյուջեին կոնկրետ ոլորտների չի կարող կայանալ քաղաքային տնտեսությունը։ Առհասարակ ոչ միայն Երևանում, այլև հանրապետության ամբողջ տարածքում գործող մոդելը ավականու անդամի համոզմամբ վատ մոդել է, քանի որ անգամ հետխորհրդային տարիներին ավականու աշխատանքը արժանույնս չի գնահատվել ու ըստ հարկի չի վարձատրվել, իսկ այն հասարակական աշխատանք է։ Երբ որ կա արդեն ինքը պարտադիր, եւ մենք ազատ ենք մեր աշխատանքի ժամային առումով, հա, եւ մարդիկ, ովքեր չեն վճարվում, ստիպված են ունենալ աշխատանք եւ իրենց ավելի նվիրում են այլ աշխատանքին, որ իրենց ֆինանսական միջոցներ է բերում։ Իսկ երբ ավականին լիներ լուրջ մարմին եւ վճարովի մարմին, թե կրճատվեր թիվ ու դեռներ վճարովի մարմին, ինչպես մնացած պետություններում են արդեն, իսկ ինքը ավելի լուրջ գործառույթներ կկարողանար իրականացնել։ Ինձ թվում է, մեր երկիրը չի հասել նրան, որ ազգային ժողովի պատգամավորի նման կարողանա վարձատրություն անել այնքան, որ մարդիկ այլ գործունեությամբ չզբաղվեն եւ գնան, նույն այդքան երևի թե մենք բյուջե չունենք էլի համայնքներում, որ կարողան այդքան վճարել։ Ավականո անդամների գործունեությունը միայն որոշումներով չի սահմանափակվում։ Նրանք պարբերաբար հանդիպումներ են ունենում համայնքի բնակիչների հետ, գույքագրում խնդիրներ, անցկացնում քաղաքացիների ընդունելություններ ու դրանք ներկայացնում ավականո ընթացիկ նիստերին։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։